Եթերում ազատ լուրերն է, տաղավարում Այդա Կիրակոսյանն է, բարև ձեզ։ Երեկուշ երեկոյան վարչապետ Նիկոլ Փաշինյանն աշխատանքային այցով մեկնել է Տաջիկստանի մայրաքաղաք Դուշանբե, որտեղ վարչապետին դիմավորել են Տաջիկստանի վարչապետ Կոխիր Ռասուլզոդան և արտաքին գործերի փոխնախարար Ամիրխոն Կուրբանզոդան։ Նիկոլ Փաշինյանը ՀԱՊ քաղաքական խորհրդի նիստից առաջ հանդիպում է ունեցել Տաջիկստանի նախագահ Էմոմալի Ռահմոնի հետ։ Զրուցակիցները քննարկել են ինչպես երկկողմ հարաբերությունների զարգացմանը, այնպես էլ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության շրջանակում գործակցությանը վերաբերող հարցեր։ Նիկոլ Փաշինյանը և Էմոմալի Ռահմոնը կարևորել են տնտեսական ոլորտում կապերի ընդլայնումը և այդ ուղղությամբ հետևողական քայլերի իրականացումը, ինչը կնպաստի Հայաստանի և Տաջիկստանի միջև արևտրաշրջանառության ծավալների մեծացմանը։ Կողմերը համոզմունք են հայտնել, որ այդ ուղղությամբ առկա է մեծ ներուժ։ Արդեն տեղի է ունեցել հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անդամ պետությունների ղեկավարների նեղ կազմով նիստը։ Իդեպ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը և ՀԱՊԿ-ի գագաթաժողովին մասնակցում է տեսակապով։ Հավաքական անվտանգության խորհրդի ընդլայնված նիստը ևս կայացել է, որին մասնակցել են վարչապետ Նիկոլ Փաշինյանը, անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը, պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանը և արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը։ Նշենք, որ Հայաստանը ստանձնել է հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության նախագահությունը։ Ընդլայնված նիստի ավարտին Տաջիկստանի նախագահ Էմոմալի Ռահմոնը ՀԱՊԿ-ի նախագահությունը ստանձնելու կապակցությամբ իր երկրի անունից շնորհավորեց վարչապետ Նիկոլ Փաշինյանին և մաղթեց արդյունավետ գործունեություն։ ՀԱՊԿ անդամ երկրների ԱԳ և պաշտպանության նախարարների խորհուրդներից և ՀԱՊԿ-Խ քարտուղարների կոմիտեի հաջորդ նիստերը նախատեսվում է անցկացնել Հայաստանում 2022 թվականի առաջին կեսին։ Նշենք, որ սեպտեմբերի 17-ին վարչապետ Փաշինյանը կմասնակցի Շանհայի գործակցության կազմակերպության և հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության համատեղ նիստին։ Այսօր տեղի ունեցավ կառավարության հերթական նիստը, որի ժամանակ հավանություն տրվեց նախագծին, որով կրճատվեցին ամանորյա ոչ աշխատանքային օրերը։ Այսուհետև ոչ աշխատանքային կլինեն միայն դեկտեմբերի 31-ը, հունվարի 1-ը և 6-ը։ Իսկ առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը տեղեկացնելով, որ 3 գրանցվել է 19 մահ, իսկ վերականթանացման բաժանմունքում 319 մահճակալներից 289-ը զբաղված են համավարակի հետ կապված անհանգստություն հայտնեց։ Նիստի ժամանակ նաև հայտարարվել, որ Սասուն Խաչատրյանը նշանակվում է հակակոռուպցիոն կոմիտեի նախագահ։ Մի քանի խոսք ցանկանայի նշել նոր ստեղծվող կառույցի մասին։ Կառույցը ստեղծության լինելու է մասնագիտացված քնչական մարմին, որն ունենալու է նաև օպերատիվ հետախուզական գործառույթներ, և ինչ խոսք, ինչպես արդեն նշեցիք, պարոն փոխվարչապետ, մասնագիտացումը անշուշտ բերելու է արդյունավետության բարձրացմանը։ Կառույցը սկսելու է գործել առավելագույնը 1 ամիս և 6 օր անց, անցումային դրույթներով են նախատեսված այդ ժամկետները, ամբողջությամբ դեռևս այդ ընթացքում չի գործի, ընդամենը 20 քննիչ կնշանակվեն, իսկ ամբողջ ծավալով այդ թվում նաև օպերատիվ ստորաբաժանումը կսկսի գործել, կարծում եմ, եկող տարվա սկզբից, և եկող տարվա ընթացքում նաև նախատեսվում է կառույցի համար ստեղծել տարածքային մարմիններ, և այդ տարածքային մարմինները ստեղծելուց հետո նոր կարող ենք ասել, որ կձևավորվի ամբողջությամբ, կսկսի գործել ողջ թափով, համոզված եմ, արդյունավետությունը կբարձրանա կոռուպցիոն հանցագործությունների թե բացահայտման, թե քննության, թերևս այսքանը։
Երևանի քաղաքապետարանը ոստիկանության աջակցությամբ շարունակում է բացօթյա ապօրինի առևտրի վերացմանն ուղղված ամենօրյա ստուգայցերը։ Չնայած բազմաթիվ նախազգուշացումներին ու կիրառվող վարչարարությանը, շատ քաղաքացիներ դեռ շարունակում են առևտրական կետեր դնել մայթերին ու չնախատեսված այլ վայրերում։ Երևանյան փողոցների ու մայթերի տեսքը փչացնելուց բացի ապօրինի բացօթյա առևտուրը վտանգավոր հետևանքներ կարող է ունենալ նաև մարդու առողջության համար։ Գործընթացը շարունակվելու է այնքան ժամանակ, մինչև մայրաքաղաքում բացօթյա ապօրինի առևտրի խնդիրը վերջնական լուծում ստանա։ Ստուգայցերի ընթացքում տարհանվել են նաև փողոցային առևտրի համար օգտագործվող ավտոմեքենաներ։ Ռոլան 17-րդ մանկապատանեկան փառատոնն ավարտվեց, այն տեղի ունեցավ օֆլայն և օնլայն։ Փառատոնում հատուկ տեղ էին զբաղեցնում ֆիլմերի առցանց պրեմիերաները, հատուկ ցուցադրությունները, վեբինարներին ու ցուցահանդեսային մրցույթները։ Փառատոնը Հայաստանի ու Արցախի բոլոր երեխաների համար դարձավ նոր հույսի ու լույսի առհավատչա։ Շնորհակալություն եմ, նոր ծրագրեր, նոր պրոյեկտներ, նոր փառատոններ, նոր նախաձեռնություններ, ամենայն հաջողություն։ Ռոլան մանկապատանեկան ֆիլմերի 17-րդ միջազգային փառատոնն ավարտվել է։ Միջոցառումներն անցկացվել են ամառային ճամբարներում, դպրոցներում, բուհերում, առավելագույնս ներգրավելով և մասնակից դարձնելով սահմանամերձ մարզերի և Արցախից եկած երեխաներին ու պատանիներին։ Փառատոնում ներկայացվել են 11 մրցութային և ոչ մրցութային անվանակարգեր՝ Գրանպրի, լավագույն խաղարկային ֆիլմ, լավագույն անիմացիոն ֆիլմ և այլն։ Հանդիսատեսի համակրանք անվանակարգում, որտեղ ներկայացված էր 6 ֆիլմ, հաղթող է ճանաչվել Արցախ երաձայն պայքար ֆիլմը։ Իրականում, երբ ստանում ես հանդիսատեսի համակրանք մրցանակը, թերևս ամենահուզիչն է դա, ուրեմն կպել է, հասել է ամենակարևոր նյարդին, հա, դիտողի, և մենք հույս ունենք, որ ֆիլմի իսկապես դեռ երկար կցուցադրվի տարբեր հարթակներում և նորանոր մրցանակների կարժանանա։ Ռոլան մանկապատանեկան ֆիլմերի միջազգային 17-րդ կինոփառատոնը այս տարի ռեկորդային տևողություն է ունեցել 46 օր։ Այն առաջին անգամ իրականացվել է երկու փուլով՝ հիբրիդային նոր օֆլայն և օնլայն ձևաչափերով։ 43 երկրից ստացված 200 ֆիլմերի հայտերից փառատոնի ծրագրում ընդգրկվել է 73-ը 27 երկրից։ Նպատակ ունեինք փոքրիչ մեղմել պատերազմի հետևանքով առաջացած բարոյահոգեբանական վիճակն ու նպաստել ստեղծված մթնոլորտի լավացմանն ու առողջացմանը։ Փառատոնի ընթացքում բացառիկ իրավունքով ցուցադրվել են բազմաթիվ միջազգային մրցանակների դափնեկիր ֆիլմեր։ Լավագույն ֆրանկոֆոն ֆիլմ անվանակարգում ներկայացված էր 9 ֆիլմ, որոնցից լավագույն լիամետրաժ ֆիլմը ճանաչվել «Միան և Սպիտակ առյուծը», լավագույն կարճամետրաժ «Միգրանտներ» անիմացիոն ֆիլմերը, լավագույն Վիշեգրադի ֆիլմ անվանակարգում հաղթող է ճանաչվել «Տերևը», լավագույն հայկական ֆիլմ անվանակարգում «Ծիածանի լեգենդը» անիմացիոն ժապավենը։ Ռոլան 17-ի Գրանպրի մրցանակին է արժանացել Օլիմպիկոս անիմացիոն ֆիլմը, ռեժիսոր Հայկ Սահակյանց, Դավիթ Սահակյանց, Հայաստան։ Ձեր շնորհավորանքները։ Ռոլան մանկապատանեկան ֆիլմերի միջազգային կինոփառատոնի նպատակն է ստեղծել նպաստավոր պայմաններ, օգտագործելով այն որպես կայուն և վստահելի միջազգային հարթակ երեխաների, պատանիների և երիտասարդների համար, վերջիններիս ակտիվ ներգրավվածությամբ և մասնակցությամբ։ Լուսինե Գրիգորյան, Տիգրան Ղազարյան, Ազատ Լուրեր։ Թալիբանի առաջնորդներից մեկը, նախորդ շաբաթ երկրի փոխվարչապետի պաշտոնում նշանակված Աբդուլ Ղանի Բարադարը հերքում է միջազգային մամուլում շրջանառվող տեղեկությունները, որոնց համաձայն ինքը վիրավորվել է շարժման ղեկավարության ներսում ծագած բախումների ընթացքում։ Բարադարը վերջին տարիներին զբաղեցնում էր Թալիբանի Դոհայում գործող քաղաքական գրասենյակը և ղեկավարում էր շարժման պատվիրակությունը ԱՄՆ-ի հետ բանակցությունների ընթացքում։ Քաբուլի գրավումից հետո, սակայն, Բարադարը որևէ հանրային միջոցառման չէր մասնակցել, ինչը մի շարք լրատվամիջոցների առիթ էր տվել ենթադրելու, որ նա տուժել է Թալիբանի ներսում կառավարության նոր կազմի ձևավորման շուրջ ծագած բախումների ժամանակ։ Միջազգային մյուս լուրերը դիտեք տեսաշարով։ Եվրախորհրդարանի պատգամավոր Անդրիուս Կաբիլյուսը հայտարարել է, որ Վրաստանը շատ բան է կորցնում պրոևրոպականացման ճանապարհին։ Եթե նախկինում առաջատար էր, ապա այժմ առաջատար է դարձել խնդիրների թվով։ Ըստ նրա, եթե այս ընտրություններում վրացական երազանքը չհավաքի 43%, ապա Եվրոմիությունը ճնշում կգործադրի արտահերթ ընտրությունների նշանակմանը հասնելու համար, ինչպես դա ամրագրված էր համաձայնագրում։
Հյուսիսատլանտյան դաշինքում ԱՄՆ մշտական ներկայացուցչի թեկնածու Ջուլիանա Սմիթը Ռուսաստանը համարում է ՆԱՏՕ-ի համար ռազմական հիմնական վտանգը մոտակա 10 տարում։ Ըստ նրա, Հյուսիսատլանտյան դաշինքին 2014 թվականից հաջողվել է ամրապնդել իր դիրքերը Մոսկվային դիմակայելու հարցում, սակայն դեռ շատ անելիքներ կան։ Չինաստանի հարավարևմտյան Սիչուանի նահանգում տեղի ունեցած 6 մագնիտուտով երկրաշարժի հետևանքով 3 մարդ է զոհվել, ևս 60-ը տուժել։ Ավելի վաղ հաղորդվել էր 2 զոհի և 3 տուժածի մասին։ Ստորգետնյա ցնցումների էպիկենտրոնը գտնվում է Նեյցզան քաղաքային օկրուգից 50 կիլոմետր դեպի հյուսիսարևելք։ Օջախն ընկած է 40 կիլոմետր խորության վրա։ Իշխանությունների տվյալներով երկրաշարժի պատճառով տարհանվել է գրեթե 7000 մարդ, 35 տուն ավերվել է։ Հրեա արմատականների խումբը իսրայելական ոստիկանության ուղեկցությամբ ներխուժել են Ալաքսա մսկիթի տարածք, որը համարվում է իսլամական աշխարհի սրբավայրերից մեկը և գտնվում է արևելյան Երուսաղեմում։ Հայտնի է, որ հրեա արմատականները ներխուժել են մսկիթի տարածք Բալալ Մահարիբ կամ Մարոկոյան դարպասներ կոչված մուտքով։ Որոշակի ժամանակ մսկիթի տարածքում մնալուց հետո արմատական հրեաները հեռացել են մսկիթից։ Չեչնիայի ղեկավար Ռամզան Քադիրովը սպառնացել է բոցավար կրակների մեջ վառել Չեչեն նախկին դաշնային հրամանատար Ահմեդ Զաքաևին։ Չեչենական տեղական պարլամենտի խոսնակը նշել է, որ իր քննադատներն իր հայտարարություններն օգտագործում են համացանցում, որպեսզի ստանան քաղաքական ապաստան տարբեր երկրներում, և հետևաբար ինքը չի ասում, որ սպանելու է նրանց, և կամենում է, որ այդպիսի մարդիկ մնան ողջ և առողջ, որպեսզի նրանց հնարավոր լինի վերադարձնել հայրենիք և ծնկի բերել ժողովրդի առաջ։ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը 1 տարով երկարաձգել է արտակարգ դրության ռեժիմը երկրում, պահպանվող ահաբեկչական սպառնալիքի պատճառով։ Այս մասին հայտնում է Սպիտակ տան մամուլի ծառայությունը։ Բայդենի խոսքով ԱՄՆ քաղաքացիների վրա հետագա հարձակումների սպառնալիքը, որը հանգեցրել է 2001 թվականի սեպտեմբերի 23-ին երկրում արտակարգ դրության հայտարարման, չի վերացել։ Այսպիսով Բայդենը ևս 1 տարով երկարացրել է ահաբեկչության ֆինանսավորման դեմ պայքարում դաշնային իշխան ությունների լիազորությունները։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը հայտարարել է ֆրանսիական զորքերի կողմից Մեծ Սահարային Իսլամական Պետություն ահաբեկչական խմբավորման պարագլխի վնասազերծման մասին։ Այդ մասին հաղորդել է Ֆրանս Պրես գործակալությունը։ Սահելաֆրիկյան տարածաշրջանը մայրցամաքի ամենախնդրահարույցներից մեկն է ահաբեկչական գործունեության և անօրինական միգրացիայի պատճառով։ 2014 թվականին Ֆրանսիան այս տարածաշրջանում սկսել է բարխան հակաահաբեկչական գործողությունը։ Արցախում կատարվել է 48 թեստավորում, որի արդյունքում կորոնավիրուսային հիվանդության 3 դեպք է գրանցվել։ Այժմ ներկայացնենք կորոնավիճակը Հայաստանում։ Սեպտեմբերի 16-ի ժամը 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 251,323 դեպք, որոնցից 234,416-ն առողջացած, 5,075-ը մահվան ելքով։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 10,649 պացիենտ։ Այսպիսով 3 կատարվել է 6,049 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 764 նոր դեպք։ Ունենք 506 առողջացած, 19 մահվան դեպք։ Նախորդ օրն արձանագրվել է մահվան 2 դեպք, երբ պացիենտն ունեցել է կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 1183 է։ Այս ժամի համար այսքանը ծանոթացակ եղանակի տեսությանը, իսկ մենք կհանդիպենք ժամը 15-ին։ Առայժմ։